ձեզ, արևմտյանաստան պետական հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ժնևի մեջ չահերով բազմամարդ երկկազմագերպվեր էի աշակցություն Հայաստանի և Արցախի։ Ադրբեջանը լուսապացենը սկսեր է Ստեփանագերդի հրթիրակոզությունը։ ԲՏՊ-ը սպառնացել է Թուրքիային լուրջ հետևանքներով S-400-ը փորձարկելու դեպքին։ Ադրբեջանցի դղամարդիկ փախեր են սարեր և անդարներ թաքնված են զորահավաքեն։ Արևմտյան Հայաստանի մեջ կանցակողերը թալաներ են պատմական եկեղեցին։ Այսօր հայ մեծանուն քրող Ավետիք Իսահակյանի հիշադակի օրն է։ Շվեյցարիայի խոշորագույն քաղաքներ են մեկի Ժնևի մեջ շահերով բազմամարդ երկկազմագերպվեր էի աջակցություն Հայաստանի և Արցախի։ Ցույցերուն իրենց ակտիվ մասնակցությունը ունեցած են նաև Արևմտյան Հայաստանի շարք մը քաղաքացիներ և պատգամավորներ։ Երթի մասնակիցները Արցախ, Հայաստան, հաղթելու ենք, Ալիև ջիհադիստ, Էրդողան մարդասպան, բանգարգելով Ուիլսոնի բալադեն շարժվել են թեպի ասկերու բալատ, որտեղ գտնվի մագի մարդու իրավունքներու գրասենյակը։ Երթի մասնակիցները բանջարեց են նաև ճանաչել Արցախի անկախությունը։ Ադրբեջանը հոկտեմբերի 17-ի լուսապացինը սկսել է Ստեփանագերդի հրթիրակոզությունը, վնասվել են բնակելի տարածքներ, նախնական դվյալներով դուժերը երկու քաղաքացիական անց։ Այս մասին կդեղեկացնի Արցախի մարդու իրավունքներու պաշտպան Արդակ Բեկլարյանը։ Բարեպախտաբար մարդիկ ապաստարաններու մեջ կգտնվեին և հնարավոր եղավ խուսափիլ մեծ կորուստները, Արմենպրեսի հաղորդմամբ նշել է Բեկլարյանը։ Անընդհատ հնչեր է օդային դակնապի աստանշանը, լուսապացեն արդեն ոտքի են բոլորը։ Առաջին հրթիրագործության են մեկ ժամ ետք Ադրբեջանի ևս հարված էր Արցախի մայրաքաղաքի գետրոնական քաղաքացիական ենթակառուցվածքներուն, պատճառելով ավերածություններ։ Ադրբեջանը գշարունակե պատերազմական հանցագործությունները, գշարունակվի նաև միջազգային հանրության գուրությունը, նշած է Արցախի ՄԻՊ-ը։ Հայաստանի Հանրապետության օդային տարածքին մեջ ՀՀԶ-ու հոպը ստորաբաժանումները 3 գիշեր խոցեր են հակարագորտի 2 ԱԹՍ-ը, այս մասին Facebook-ի իրաչին քրեր է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը։ Ամերիկա Միացյալ Նահանգներ հույս ունի, որ Թուրքիան շիշահակործեր ռուսական S-400 զենիթահրթիրային համակարգը, հակառակ դեպքին այդ կցկել լուրջ հետևանքներ անվտանգության ոլորտին։ Այդ մասին ուրբաթ դասին հայտնել է Ամերիկա Միացյալ Նահանգներու Դեպարտամենտի մամուլի ծառայության ղեկավար Մորգան Վորթեկուսը։ Միացյալ Նահանգները հստակ կհասկացնեն, որ հույս ունին S-400 համակարգերը չեն շահագործվիր։ Մենք նաև չափազանց բարձ գխոսինք անվտանգության ոլորտին մեր հարաբերությունների համար հնարավոր լուրջ հետևանքներու մասին, եթե Թուրքիան շահագործի S-400 համակարգը, կերը նշեր է Թիվանաքեդը։ Անոր խոսքով Ամերիկա Միացյալ Նահանգները ամենավճռական գերբով կթադաբարդի Թուրքիո մեջ S-400-ի գիրարմամբ զորավարժությունները, եթե անոնց անցկացման մասին դեղեկատվությունը հաստատվի, քանի որ ռուսական զենիթահրթիրային համագարկի փորձարկումները անհամադեղելի են ՆԱԹՕ-ի շրջանի Թուրքիայի բարդավորություններու հետ։ Ագնհայտ կերևի ադրբեջանանունով արհեստածին պետության իրական վիճակը, այս մասին Facebook-ի իրաչին քրեր է փորձագետ Գարեն Հովաննիսյանը։ Անմասնավորապես նշած է, խուճապը Ադրբեջանի մեջ հասել է ահռելի չափերու։ Ադրբեջանական դերույթին գխոսին, որ հայերը պետք է քրավեն Քյանջան, որ Ալիևը վաճառել է Քյանջան։ Աննկարագրելի այն խուճապային դրամատրությունները, որոնք արգա են այդ արհեստածին երկրի թիկունքին, դղամարդիկը թաքնվին զորահավաքեն, այս շիկացած մթնոլորտը վերջի վերջո պիտի հասցնի հզոր բայթունի։ Մեկ խոսքով մեր ամեն մեկ հարվածի ալիք ավելի գխարխել է այդ արհեստածին պետության հիմքերը։ Արևմտյան Հայաստանի Սամսուն նահանգի պատմական եկեղեցին թալանվեր է կանցվորոնողներու կողմէ, իսկ եկեղեցվո բադերը ներգով քրություններ կատարած են։ Թաղամասի բնակիչները նշած են, որ պատմական եկեղեցին վերջերս թարցեր է ալկոհոլ օգտագործող մարդկանց հավաքադեղի և գցանգանան միջոցներ ձեռնարկել նման երևույթներու թեմ։ Մեծանուն փանաստեղծ արձակագիր հասարակական գործիչ Հայաստանի ԳԱ ակադեմիկոս Ավետիք Իսահակյանը ծնած 1875 թվականին Ալեքսանդրապոլի մեջ, սորված է Էջմիածնի Քևորքյան ժամարանի մեջ, 1893-ին ընդունվել է Լայպցիգի համալսարան որպես ազատ ունգընթիր։ Քրական գործունեությանը զուգընթաց վաղ երիտասարդական դարիներին սպառվել է նաև քաղաքական գործունեությամբ։ Բնավ չավադալով երիտթուրքերու խոստումներուն Արևմտյան Հայաստանի ինքնավարության վերապերյալ և ենթադրելով, որ Հայաստանին սպառնացող բանթուրքական վտանգը կարող է գանխել Թուրքիայի հովանավոր գայզերական Քերմանիան, Իսահակյանը մեկներ է Բերլին շարք մը քերմանական մտավորականներու հետ մասնակցել է Քերմանա-հայկական ընկերությանը ստեղծմանը։ Սկսված առաջին համաշխարհային պատերազմը և մեծ եղերն հաստատեցին Իսահակյանի ամենամռայլ կանխադեսումները երիտթուրքերու հայաչինչ քաղաքականության վերաբերյալ։ Պատերազմեն և եղերն են, եթե Իսահակյանը արդացոլեր է հայ ժողովրդի ողբերգական ճակատագիրն ու անոր հերոսական ազատամարտը։ Բանաստեղծը ցերամուխ եղերը հայրութեմ իրագործված ցեղասպանության մեղատրական ու սպիտակ քիրքի ստեղծմանը։ Հայ քաղաքական կյանքի հայկական հարցի յուրահատուկ համայնապատկերը պիտի դառնար Իսահակյանի ուստագարոն մեծածավալ վեպը, որը ավաղ մնաց անավարտ։ Ուստագարոն գավարդվի այն օրը, երբ լուծվի հայկական հարցը, ասաց Զևարբեդը։
1946 թվականին ստացել է ԽՍՀՄ պետական մրցանակ, 1946-57 թվականներուն եղել է Հայաստանի քրողներու միության նախակա։ Ավետիք Իսահակյանը մահացել է 1957 թվականի հոկտեմբերի 17-ին Երևանի մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սահակ Սահակյանի կատարողությամբ Եփրեմ Խան ստեղծագործությունը։ Սարեր ու ծնուն, արծիվ հաղթապած, դու հայանունին, պատիվ գերազած, բռնություններու, հզորը խոյան, ավան մահ Եփրեմ Խան, կեց է Սավիթյան, բռնություններու, հզորը խոյան, ավան մահ Եփրեմ Խան, կեց է Սավիթյան։ Դես արևագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայքեչյան։ Մնացեք խաղաղությամբ։